Սիրելիներս, ողջույն։ Միաց արդեն կարքին եւ օֆիցիալ ողջույն։ Ես Հրաչուհի Միրզոյանն եմ, 20 տարուց ավելի այս շատ հետաքրքիր, շատ բազմակողմանի, բազմաթիվ մասնագիտություններ համադրող մասնագիտությամբ եմ զբաղվում, մասնավորապես հաղորդակցություններով։ Եթե մի քիչ ավելի պարզ, մարդկային, ավելի կենցաղային լեզվով ասեմ եւ ավելի հասկանալի ընկալելի, դա PR-նա, մարքեթինգը, բրենդինգը, հատկապես բրենդինգի գաղափարական հատվածը, որովհետև ես էստեղ էլ իմ ցավերից խոսեմ։ Մարդիկ բրենդինգ ասելով հիմնականում հասկանում են լոգոտիպերը, բայց իրականում լոգոտիպը արդեն իսկ բրենդի գաղափարական հատվածի դրսևորումն է։ Վերջին 5 տարիների ընթացքում զբաղվում եմ միաց շատ ավելի հետաքրքիր նեղ մասնագիտացման հաղորդակցությունների ոլորտում՝ անձի բրենդինգը։ Սա լրիվ առանձին ու շատ հետաքրքիր ուղղություն է, ցավոք սրտի Հայաստանում երևի թե ես եմ առաջինը, որ այդ քայլերն անում եմ, բայց բոլորիդ հորդորում եմ անպայման ուսումնասիրեք ինչա անձի բրենդինգը, որովհետև մեզնից յուրաքանչյուրը ծնվում է ու ձևավորում է իր շուրջ որոշակի բրենդ։ Բայց ինչպիսին կլինի այդ բրենդը, քաոտիկ ձևավորված, թե դուք կուղորթեք ու մարդկանց մոտ նաև կձևավորեք ձեր մասին ընկալումները, այս արդեն շատ կարևոր է։ Մանավանդ եթե դուք այսօր էստեղ ինոյի ջևանում եք, մանավանդ եթե դուք ձեր ինքնակրթության, ինքնազարգացման վրա ներդրում եք անում, այսօր էստեղ լինելով, ենթադրում եմ, որ այդպես է, սա նշանակում է, որ դուք անպայման կարիք ունեք նաև ձեր անձի արտաքին ընկալումները կառավարելու։ Այս հարցում ձեզ իհարկե շատ կօգնի անձի բրենդինգը։ Գալով հաղորդակցություններին եւ հաղորդակցության անատոմիա ասվածին, երբ որ Մարիամը ասեց կգաք խոսելու, շատ երկար փորձեցի իրականում տեղավորեմ որ գամ, որովհետև նաև Իջևանն եմ շատ սիրում, ու ասեցի լավ, ինչից խոսեմ, որ այստեղ դեռ խոսացած չլինեմ, ինչից խոսեմ, որ նաև կհետաքրքրի մարդկանց, որ գուցե առաջին անգամ են գիտական մակարդակում առնչվում հաղորդակցություն գաղափարին, ու ասեցի եկեք սկսեմ հիմքերից, հենց անատոմիայից։ Անատոմիան չակերտներում է բնականաբար, որովհետև հաղորդակցությունը որպես երևույթ չունի որպես այդպիսին անատոմիա, որովհետև հումանիտար գիտությունների ոլորտից այնտեղ թվում է, թե չափումներ չկան, մեխանիզմներ չկան, հիմքեր չկան, բայց վստահեցում եմ ձեզ, անատոմիան ասածը նաև հաղորդակցություն բառին կարելի է դնել, որովհետև իր վրա կարելի է կիրառել, որովհետև մենք ունենք տարբեր մակարդակներ հաղորդակցության, չգիտեմ այսօր դրան կհասցնեմ անդրադառնամ թե չէ, բայց շատ արագ ասեմ, մենք առհասարակ ինչ ենք հասկանում հաղորդակցություն ասելով։ Սա էլի պարզ մարդկային լեզվով ասած մեր շփումներն են։ Մենք մեր ծնված պահից շփվում ենք արտաքին աշխարհի հետ, ու դա միֆ է, թե մենք շփվում ենք միայն բարերով։ Բարերն իհարկե կարևորագույն ձևաչափերն են, ձևերն են եւ իմաստներն են, որով մենք փորձում ենք հաղորդակցվել մեր դիմացի մարդկանց հետ, բայց մենք փոխանցում ենք նաեւ հույզեր։ Օրինակ հիմա եթե ես ձեզ խնդրեմ, որ այստեղ շատ բարձր ու բոլորս միասին գոռանք Հայաստան, այդ տեսնում եք, այսա այդ հույզերն են, որ մենք նաեւ փոխանցում ենք իրար, ու սա ոչ պակաս կարևոր է, քան մեր բարերը։ Պակաս կարևոր չեն նաև մեր ժեստերը, պակաս կարևոր չեն նաև այն միջավայրը, որտեղ մենք շփվում ենք իրար հետ, եւ այս ամենը նաև մեր հաղորդակցության կարևոր ու անդրաժեշտ մասերից են։ Այսինքն, երբ որ կլսեք հաղորդակցություն բառի մասին, դա մի դիտարկեք միայն, մեկը ինչ որ մի բան ասեց եւ մյուսը ինչ որ մի բան վերցրեց։ Ընդ որում այս մասն էլ պատահական չեմ ասում, տեսեք, ասում եմ, ինչ որ մեկը ինչ որ մի բան ասաց, եկեք ավելի ճիշտ հայերենով ասեմ, մյուսը վերցրեց։ Մենք էստեղ բնականաբար հաղորդակցություն ասելով միշտ դիտարկում ենք, որ ունենք երկու կողմ։ Մի կողմում հաղորդակցության կամ տեղեկատվության աղբյուրն է, մյուս կողմում հաղորդակցության կամ տեղեկատվության ստացողը։ Ընդ որում, ինչն է շատ կարևոր, մենք երբեք ոչ մի պարագայում, նույնիսկ մեր երեխայի հետ շփման ժամանակ ուղիղ գծով չենք շփվում։ Այ հենց այստեղ է, որ մենք կարող ենք իսկապես խոսել հաղորդակցության անատոմիայի մասին։ Հաղորդակցության անատոմիա ասելով ես նկատի ունեմ, մի քանի սլայդ արագ առաջ գնամ, հետո սրանց կվերադառնամ, այսրան։ Акселераցիոն ծրագրի սիրելի ներկայացուցիչներ, վերջապես թարգմանել եմ այս սլայդը։ Ինչի մասին է խոսքը։ Ինչպես ասացի, մենք ունենք տեղեկատվության աղբյուր, այնտեղ, որտեղ գոյանում է ինֆորմացիան, եւ ունենք մի փոքր այն կողմ, տեղեկատվությունը կամ հաղորդակցությունը ստացողը։ Այս արանքում ինչա տեղի ուննում։ Բազմաթիվ գործողություններ, սիրելիներս։ Նախ եւ առաջ, հաշվի առնելով, ես ենթադրենք ուղարկողն եմ,
տեղեկատվություն, տեղեկատվության աղբյուրն եմ։ Հաշվի առնելով ում եմ ասում, հաշվի առնելով որտեղ եմ դա ասում, հաշվի առնելով ինչ տրամադրություն ունեմ ես, հաշվի առնելով ինչպիսի նախնական բովանդակություն ունեմ ես, ինչ միջոցով եմ տեղեկատվությունը ասելու, որոշակիորեն կոդավորում եմ իմ ասածը։ Կոդավորելը ծրագրավորման կոդավորումը չի սիրելիներս, այլ իմաստային փաթեթավորումը, որ մենք սովորաբար հաղորդում ենք ցանկացած մտքի։ Հիմա որպեսի օրինակը շատ ավելի պարզ լինի, եկեք պատկերացնենք, որ երեխան պիտի գնա տուն ու մորը հաղորդի, որ ինքը այսօր դպրոցում կռիվ է արել, որովհետև ինչ-որ մի ապուշ իրան վատ պահեց, ինքն էլ որոշեց, որ անպայման գլուխը պիտի ջարդի։ Եվ այս նույն տեղեկատվությունը նույն երեխան պիտի հաղորդի իր ընկերներին, որոնք իր համադասարանցիներն են։ Ինչ կասի ծնողին, կասի մամ, դե ոնց որ տենց կռիվ ստացվեց, վաղը քեզ դպրոց ծնողական ժողովի են կանչել։ Այս միևնույն բովանդակությունն է, կռիվ արել, եղել է խնդիր, հիմա ծնողին կանչում են ծնողական ժողով։ Ընկերների մոտ ինչ կասի, արա դրա գլուխը տեսակ ոնց ցխեցի։ Այմանայք, միևնույն տեղեկատվությունն է, բայց երեխան հասկանալով ում ասում, ինչ միջավայրում ասում, ինչպես է ասում, այդ ընթացքում կոդավորվում է որոշակիորեն իր տեղեկատվությունը։ Երանգներ է փոխանցում, ներբերանգներ, եթերային մակարդակում որոշակի փոփոխություններ է հաղորդում միևնույն բովանդակությանը։ Հիմա պատկերացնենք, որ այս նույն երեխան այդ նույն բանը պիտի տեղեկատվությունը հայտնի Մոսկվայում գտնվող իր հայրիկին զանգի միջոցով։ Ինչ եք կարծում, ինչ փոփոխություն կլինի։ Էլի միանշանակ կլինի տոնայնության փոփոխություն, պապայի անձով պայմանավորված որոշակի փոփոխություն եւ այլն եւ այլն։ Այստեղ ինչի եմ ասում միջոցը, որովհետեւ մենք ասելիքից բացի շատ մեծ կարեւորություն ու նշանակություն ենք տալիս ինչով ենք ձեզ փոխանցում, ինչ ալիքով, ինչ կապուղու միջոցով ենք բովանդակությունը ձեզ փոխանցում, որովհետև Facebook-ի Messenger-ում գրած տեքստը բոլորովին այլա, ձայնային թողած հաղորդագրությունը այլա, այսպես տեսել շփվելը այլա, եւ մենք յուրաքանչյուրս ունենալով այսպես կոչված աղմուկ, այդքանն էլ ճիշտ առողջ եղի բալիկս, այս աղմուկը ունենալով մենք ենթադրում ենք, ինչ կընկալեն մարդիկ մեր ասածից ու ըստ դրա կոդավորում ենք տեղեկատվությունը։ Այստեղ անատոմիան չի ավարտվում, սիրելիներս, որովհետև մեր տեղեկատվությունը ստացողն էլ այս նույն մեխանիզմով անցնում է։ Ինքը ասում է, ով էր ասողը, ոնց ինձ ասեց, ինչ միջավայրում ասեց, ինչ հնչերանգներ դրեց, որ խոսեց ձեռը սենց արեց, թե չէ, եւ այս ամեն ինչը, այս ամեն ինչը հաշվի առնելով տեղեկատվությունը ստացողը ապա կոդավորում է տեղեկատվությունը, այսինքն փորձում է վրայից զտել էմոցիոնալ ֆոները եւ ըստ դրա հասկանալ ի վերջո իրեն ինչ էին ասում։ Ես դրա համար ամեն անգամ էտ ասում եմ, իհարկե նաեւ հիմնվելով իմ շատ նախկին կյանքում տեղի ունեցած ժուրնալիստական փորձառության վրա, միշտ ասում եմ՝ նորությունը եւ լուրը մի խառնեք իրար, որովհետեւ դուք լուրը որպես այդպիսին կարդում եք, որպես «ես ինչ եղավ», իսկ նորությունը այն է, ինչ որ տեղի ա ունեցել։ Դե համար անհրաժեշտ է նաև այդ տեղ ապակոդավորել, հասկանալ ասելիքը ո՞րն էր, շատ կարևոր է սա, հասկանալ ինչ միջոցով դա ձեզ փոխանցեցին եւ ամենակարևորը հասկանալ այն աղմուկը, որի մեջ գտնվում եք դուք եւ որի մեջ գտնվում է տեղեկատվությունը փոխանցողը։ Աղմուկը հաղորդակցության անատոմիայի մեջ ամենակարևոր կետն է։ Քաղաքական տեխնոլոգիաների տեսանկյունից բոլորն են դա փաստում, որ ով որ տիրապետում է աղմուկին, նա էլ ի վերջո հաղթում է քաղաքական ընտրություններում կամ քաղաքական գործընթացներում։ Ինչի մասին է սա խոսում։ Աղմուկը մեր կյանքում գոյություն ունեցող ֆոնային բովանդակությունն է։ Տեղեկատվություն, որի նկատմամբ մենք երբևէ ուշադիրել չենք եղել, տեղեկատվություն, որը մենք լսել ենք մեր ականջով անցելը, մեր ընկերը ուղղակի այդ տեղեկատվությունը փոխանցում ու անցնում է, մենք տարբեր տարբերակներով մեր մեջ կուտակում ենք աղմուկ, ընդ որում աղմուկի անմիջական մաս է նաև միջավայրը, աղմուկի անմիջական մաս է նաև մեզանից յուրաքանչյուրի կրթական, մշակութային, ենթամշակութային, ընտանեկան, ամենատարբեր, այսպես ասած, համադրվող գործոնները, ու դրա հիման վրա է, որ մենք կարող ենք հասկանալ տեղեկատվությունը ի վերջո մաքուր եկավ մեզ հասավ, թե չէ։ Հիմա այստեղ որ ասեմ, չզարմանաք, բայց իրականում մանիպուլյացիաների մեծամասնությունն էլ սկիզբ է առնում աղմուկից։ Այսինքն, եթե դուք հասկանում եք, որ իմ ենթամշակութային շերտը, այս ենթամշակութային շերտի մասին հիմա շատ հետաքրքիր բան ձեզ կասեմ, որ ավելի պարզ լինի, հիմա իմ ենթամշակութային շերտը, եթե ինձ հաղորդած տեղեկատվության մեջ որոշակի ներբերանգներ եւ շեշտադրումներ է տալիս, ուրեմն նկատի ունեցեք, որ դա բուն աղմուկն է։ Հիմա
սիրելի վանաձորցիներ, միևնույն տեղեկատվությունը ձեզ փոխանցելու համար ես պիտի նկատի ունենամ ձեր ըմբոստ բնույթը։ Ձեր մի քիչ բնությունը նման է, բայց ամեն դեպքում տարբերությունները շատ կան։ Ձեր մտածումները, ձեր պատկերացումները, ձեր աշխարհայացքը նույնը պետք է հաշվի առնեմ նաև Իջևանում, բայց այստեղ կոնտրաստը ամենաշատը երևում է, գիտեք որտեղ, Շամշադինում ու Գյումրիում, որովհետև Գյումրիում այդպիսի տպավորություն կա, որ բոլորը խիստ պահպանողական են, այնտեղ չգիտեմ կանայք առհասարակ փակ են եւ այլն։ Մի անգամ այսպես այս օրինակը բերում էի Գյումրիում դասընթացներից մեկի ժամանակ, մասնակիցներից մեկը ասեց. Հա, թող բոլորը մտածեն, որ մենք գլուխներս կախ ապրում ենք, բայց այն վերևի գլուխները ով է շարժում։ Այնպես որ իսկ Շամշադինում ազատամիտ, բաց, այն որ ինչքան հնարավոր է շատ տեղեկատվություն, ես ասում եմ, որովհետև նաև համեմատելու եզրեր ունեմ նախ իմ շամշադինական արմատները, մյուս կողմից ես Գյումրի ուղակի անդադար գնում եմ ու անդադար այնտեղ փորձառություն ունեմ, ասած ասենա, որ ինձ համար մշակութային շոկերի եմ հաճախ հանդիպում Գյումրիում, որովհետև ուղակի այդ արտաքին պահպանողական շերտը ինձ նաև ստիպում է հասկանալ ու այս տեսության միջոցով բացատրել, որ մեր ենթամշակութային շերտը, միևնույն ազգն ենք, բայց մեր ենթամշակութային շերտը, մեր աշխարհայացքային տարբերությունները, որոնք հիմնված են նաև մեր ենթամշակութային շերտի վրա, մեծագույն ազդեցություն ունեն մեր շուրջ ձևավորված աղմուկի մեջ, եւ աղմուկն է, որ մեզ ստիպում է ունենալ որոշակի տեսակի վարքագծեր։ Այստեղ է նաև գալիս հաղորդակցությունը։ Չէ՞ որ բարերով մենք միայն իմաստներ չենք փոխանցում։ Չէ՞ որ եթե մենք ասում ենք ինչ-որ մի բան ու դրան չի հաջորդում որոշակի գործողություն, մենք այդտեղ ստացվում որ ուղղակի մեր կապարանոց հայտարարություն արեցինք։ Այսինքն մենք հաղորդակցվում ենք մարդկանց հետ նաև մեր գործողություններով։ Գործողությունների հիմքերը վարքագծային մոդելներն են, որոնք էլ հիմք են առնում աղմուկի մեջ։ Մի քիչ ավելի էստեղ կխորանայի, անձի բրենդինգի մասով կխոսեի, 12 արքետիպերի մասին, բայց քանի որ այսօր մի փոքր այլ բանից ենք խոսում, պատրաստ եմ այդ հարցին պատասխանել հիմնական թեման ավարտելուց հետո, բայց իմացեք, որ այստեղ միայն մեր ենթամշակութային շերտը չի, այստեղ նաև շատ տարբեր հոգեբանական գործոններ կան, որոնք ձևավորում են մեր շուրջ աղմուկը եւ այդ աղմուկից ստիպում են մեզ որոշակի պատկերացում ունենալ աշխարհի մասին եւ այդ աշխարհի պատկերացումների հետ մեկտեղ նաև ունենալ վարքագծեր եւ շփվել աշխարհի հետ ոչ միայն բարերով, այլ նաև մեր վարքագծերով, մեր էմոցիաներով, մեր հետաքրքիր պատկերացումներով, երևակայություններով, ոչ վերբալ կոմունիկացիայով եւ այդպես շարունակ։ Հիմա անցնեմ այս մոդելի, հաղորդակցության այս մոդելի երկու ներքևում գտնվող հատվածներին, որովհետև օքեյ, ես տեղեկատվությունը ստացողն էի, ստացա, արանքում ապակոդավորեցի, բա հետո մեր մեջ, նույնիսկ եթե մենք դա չենք բարձրաձայնում, ձևավորվում է որոշակի պատասխան, այսինքն մենք կոնկրետ ասվածի վերաբերյալ ձևավորում ենք վերաբերմունք, ինչ որ մեկը ինձ ինչ որ բան ասեց, իմ վերաբերմունքը դրան ինչ է, վերաբերմունքից հետո, որը եւս մի հատ ցենց լավ շղթայ է անցնում մեր աղմուկի մեջ ներդրում ունենալով, ձևավորվում է հետադարձ կապը, այսինքն պատասխանը իմ մեջ այդ կոնկրետ վերաբերմունքով, այ ինչ էր ասում, դա ինչ նկատի ուներ, սա ձևավորվեց, հետո ես կամ որևէ տարբերակով արձագանքում եմ բարերով կամ գործողություններով կամ նույնիսկ լռությամբ։ Այստեղ էլի գանք նրան, որ մենք հաճախ հաղորդակցվում ենք նույնիսկ լռության միջոցով, ու սա շատ կարևոր է։ Հանրային խոսքի մեջ շատ կարևոր կետ կա՝ պաուզան։ Ընդհանրապես խոսքի մեջ, երբ որ դու ուզում ես որևէ բառ ուժեղ շեշտադրես, ես արդեն ես հաղորդակցության անատոմիայի պրակտիկ հատվածնասիրելներս, եթե ուզում եք որևէ բառ շեշտադրեք, ուղղակի այդ բառից առաջ արեք կարճ դադար։ Ձեզ օրինակ եմ նաև ցույց տալիս, թե դա ինչպես է աշխատում։ Այստեղ արդեն հետադարձ կապից մեր տեղեկատվությունը ուղարկողը արդեն հասկանում է իր ասածը ինչպիսի արձագանք ունեցավ, ու ամբողջ ցիկլը եւս մեկ անգամ կարող է պատտվել։ Այստեղ դուք ինչ կարող եք հարցնել։ Լավ, ենթադրենք սա տեղի է ունենում երկու անձանց միջև, իսկ ի՞նչ եթե խմբային հաղորդակցություն է։ Օրինակ հրաչուհին եկել է այստեղ եւ Ինոֆեստի շրջանակներում ձեզ հետ փորձում է խոսել եւ ձեզ ներկայացնել հաղորդակցության անատոմիա ասվածը։ Հիմա ինքը ինչ պիտի անի։ Ես անցնում եմ ամբողջական ցիկլով, դուք էլ ինձ հետ միասին, բայց այստեղ տեղեկատվությունը ուղարկողի գործը
քանի հոգի, որ նստած է սրահում, այդքան անգամ վարթանում է։ Որովհետև ես ձեզ հետ ոչ միայն պիտի դիտարկեմ, իսկ ձեր մոտ ինչ աղմուկ էր, իսկ ես ձեզ ինչ ասեմ, իսկ այդ ինչպես փաթեթավորեմ, ինչպիսի հետադարձ կապ կարող եմ ստանալ, ինչպիսի արձագանք կարող եմ ստանալ եւ այլն, այ պատկերացեք այդ քանի բան պիտի հաշվի առնես, որ կարողանաս քո հաղորդակցությունը ճիշտ կազմակերպես։ Առհասարակ, ինչի է մեզ անհրաժեշտ հաղորդակցության մասին այսքան մանրամասն հասկանալ։ Որովհետեւ իմ խորին համոզմամբ մենք յուրաքանչյուր մասնագիտության մեջ, յուրաքանչյուր գործի մեջ, յուրաքանչյուր մեր գործունեության տեսակի մեջ առանց հաղորդակցության պարզապես չենք կարող ապրել։ Չենք կարող մեր ասելիքը նաև տեղ հասցնել։ Ես այս օրինակը մի անգամ բերեցի, ինձ սկսեցին տենց շատ դաժան հարցախեղ տանել, բայց շփվում են իրար հետ, հաղորդակցում են իրար հետ կենթանիները, նույնիսկ բույսերը։ Որն է մարդու հաղորդակցության տարբերությունը երկիր մոլորակի մնացած բոլոր էակների համեմատ։ Մենք մեր հաղորդակցության միջոցով կառուցում ենք մշակույթ։ Մեր հաղորդակցությունը մեր մշակույթի կարևորագույն առանձնահատկություններից մեկն է։ Առհասարակ, այսինքն մինչև երկի պարի կիրառական արվեստի կվերածվի մշակույթը, առաջին հերթին մեզ սովորեցնում է շփվել միմյանց հետ, ավելի փոքր խմբերում, օրինակ ընտանիքի ներսում, ավելի մեծ խմբերում, օրինակ կոլեկտիվներում, դպրոցում, համալսարանում եւ այլն, այլ ավելի մեծ կոլեկտիվում, օրինակ մեծ ընտանիքում եւ այդպես շարունակ։ Շատ անհրաժեշտ է, որ մենք հասկանանք, որ մեզնից յուրաքանչյուրը ամեն րոպե եւ ամեն պահ աղմուկի մեջ ունենում է ներդրում։ Եվ եթե մենք հասկանում ենք, որ նաեւ աղմուկ ենք ձևավորում մեր շփման միջոցով, որը ձևավորում է նաև մշակույթ, յուրաքանչյուրս մեր հաղորդակցության նկատմամբ պիտի ունենանք համապատասխան, պատասխանատու վերաբերմունք, որովհետև բացի իրար ինֆորմացիա փոխանցելուց, մենք նաև ձևավորում ենք մշակույթ։ Ու կարծում եմ, միայն այս գիտելիքը, միայն այս գիտակցումը, որ մեզնից յուրաքանչյուրը ամենօրյա ռեժիմով, եթե չասենք ամեն վարկյանդյա ռեժիմով, մշակույթ է ձևավորում, ուրեմն անհրաժեշտություն կա, որ մենք հաղորդակցությունը դիտարկենք ոչ թե ես գնացի արագ ինչ-որ մի բան ասեցի, այլ դիտարկենք նաև այս մեխանիզմի մեջ։ Ես քանի որ շատ կարճ ժամանակ ունեմ, արագ մի բանի էլ անդրադառնամ, որը ձեզ համար շատ կիրառական կլինի։ Միշտ հիշեք, որ մանավանդ եթե դուք հաղորդակցության տեսանկյունից կարիք ունեք ինչ-որ մեկին ինչ-որ մի բան համոզել, այստեղ իսկապես ուղղակի ժամանակը շատ կարճ է ու ցավոք սրտի չեմ հասցնի նաև օրինակ բանակցություններում հաղորդակցության մասին խոսել, բայց նույնիսկ եթե բանակցությունների մասին չանդրադառնանք, այլ մեր ամենօրյա զրույցների, նկատի ունեցեք, ով է ձեր թիրախային լսարանը, ում հետ եք խոսելու, նկատի ունեցեք, ով է ձեր տեղեկատվության ստացողը, առաջին կետը սա է։ Երկրորդը, սահմանեք ձեզ համար հաղորդակցության նպատակներ, որպեսզի ինքնա նպատակ ուղղակի չխոսեք։ Այստեղ բացի այն, որ աղմուկով մենք նաև մշակույթ ենք ձևավորում, նաև անձամբ ձեզ համար, ձեզ հետաքրքրող տեղեկատվության նպատակները որոնք են, ինչի եք դուք մարդու մոտ գնում իր հետ շփվելու։ Ասեք, ձևավորեք ձեր ասելիքը։ Այստեղ Հայաստանում ամենամեծ խնդիրն է առհասարակ, որովհետև մենք գնում ենք ասում ենք, հա դե մի բան կասեմ էլի, կհիշեն ակսելերացիայի ծրագրի մասնակիցները, ես երբ որ ներկայացնում էի բիզնեսի ռազմավարության տեսակները, մի հատ 12-րդ տեսակ եմ մտածել, հայկական ռազմավարություն, դե ինչ կլնի կլնի, ոնց աստված տա տենց էլ կլնի։ Եկեք նաև մենք մեզ այդպիսի ճոխություն թույլ չտանք, որպիսի մեր ասածը մարդիկ ընկալեն այնպես, ինչպես իրենք կուզենան ընկալել, ուստի անպայմանորեն մշակեք ձեր ուղերձը, նախապես որոշեք ինչ եք ասելու, որը անպայմանորեն կանդրադառնա նաև ձեր վերջնական նպատակի վրա։ Կապուղու ընտրություն, ինչ միջոցով եք ասելու։ Վստահ եմ ձեզնից շատերը ձեր կյանքում ունեցել եք տարբեր դեպքեր, երբ որ որոշել եք ոչ թե մարդուն ուղիղ ասեք, այլ գրեք, մտածեք ինչի, կամ հակառակը, մտածել, որ ավելի լավ է հեռախոսով չասեմ, այլ գնամ մարդուն տեսնեմ, տեսնելով ասեմ։ Կապուղին շատ կարևոր է ձեր ասելիքը տեղ հասցնելու համար, անպայման նաև դա ընտրեք, հաշվի առնելով ձեր հաղորդակցության նպատակը, ձեր ուղերձը եւ ձեր ամենակարևորը վերջնակետը, ուր եք ուզում հասնել այդ հաղորդակցության համար։ Եվ ընտրեք աղբյուրը, մանավանդ եթե մենք խոսում ենք ոչ ուղիղ հաղորդակցության մասին, օրինակ որոշել եք գովազդել,
ձեր բիզնեսը կամ ունեք ինչ-որ հետաքրքիր գաղափար, ընտրեք ով ձեզնից բացի կամ ինչ միջոց կարող է հանդես գալ որպես տեղեկատվության աղբյուր, որովհետև այդպես ձեր տեղեկատվության նկատմամբ կարող է ձևավորվել կամ վստահություն, կամ թերահավատություն։ Մարդիկ կարող են հաշվի առնելով աղմուկը նկատի ունենալ, հա, ինչ ասեցին, ով ինձ ասեց, ինչու հենց այս մարդը ասեց, եւ այսպես շարունակ։ Ու այստեղ եւս մեկ անգամ վերադառնամ ու ասեմ, որ միայն հասկանալը, որ մենք այսպիսի մեծ շրջաններ ենք անում մեր ամենօրյա շփումների մեջ անգամ, մեզ պիտի ստիպի, որ մենք մեր ասելիքի նկատմամբ շատ ավելի պատասխանատու լինենք եւ հասկանանք, որ հաղորդակցությունը ու շփումը միայն բարերի փոխանակությունը չէ։ Մենք հաղորդակցության միջոցով ձևավորում ենք նաև մշակույթ ու ձևավորում ենք նաև մեր վերջնական ու փայլուն արդյունքները։ Թույլ տվեք այսքանով ավարտել ու ձեզ բոլորիդ ասել շնորհակալություն։ Հարցեր։ Պատանիները, երիտասարդները հիմնականում հաղորդակցման խոսելու կոմպլեքս ունեն գյուղի, քաղաքի, մարզի շրջանակներում։ Այսա լուծումները կասեմ միանգամից։ Հենց այդ էի ուզում հարցնեմ, ինչ լուծումներ կառաջարկեք երիտասարդներին, պատանիներին, որպիսի կարողանան առանց կոմպլեքսների հաղորդակցվել։ Սիրելի երիտասարդներ, պատանիներ, ինչու ոչ նաև մեծահասակներ, մենք չենք կարողանում իրար հետ շփվել, որովհետև մենք չգիտենք ինչ ակնկալել մեր դիմացինից, այսինքն չենք ճանաչում մեր թիրախային լսանը առաջինը, բայց եկեք այս բարդ գործը պատանների վրա չթողնենք։ Մենք չենք կարողանում մարդկանց հետ շփվել, որտեղ մեր աղմուկը գրեթե դատարկ է, կամ մեր աղմուկում ընդամենը ինֆորմացիա է, ոչ թե գիտելիք։ Ուստի ես կկրկնեմ երևի թե այն շատ չարչրկված պատասխանը, բայց եթե ուզում եք մարդկանց հետ կարողանաք շատ ավելի վստահ ու ինքնավստահ խոսել, կարդացեք շատ, շատ Facebook-ից բացի, TikTok-ից բացի էլ, առհասարակ բոլոր սոցիալական ցանցերից բացի, գիրք կարդացեք, նույնիսկ էլեկտրոնային տարբերակով։ Դա կհիմնավորի, հիմքեր կդնի ձեր աղմուկի մեջ, ոչ թե ձեր աղմուկը կնմանվի քամու, այլ այդ քամուց կուտակված լիքը հավես բաների հիմնավոր սյուների։ Այնպես որ կարդալը օգնում է ցանկացած տեսակի հաղորդակցության կոմպլեքսների պարագայում։ Եվ եթե մեծահասակների համար, ուղղակի ճանաչեք ում հետ եք խոսելու, նախապես պատկերացրեք, որ այս սխեմայով եք անցնելու, արդեն ավելի հեշտ կլինի։ Այսքանով եւս մեկ անգամ ձեզ ասեմ շնորհակալություն, համես շատ լավ հյուրընկալության, համես Տավուշյան ջերմության համար ու բոլորիդ հրաշալի հաղորդակցություններ ու մեծագույն հաջողություններ մաղթեմ հենց հաղորդակցությունների մեջ, որտեղ եթե այդտեղ հաջողեցիք, մնացած բոլոր տեղերում կհաջողեք։ Շնորհակալ եմ։ Ձեզ ենք շնորհակալ, Հրաչի ջան։